շատ բարդ հատված է, եթե նորային աշխատանքները սկսվել են եւ հայտնությունները տեղի ունեցել, ապա աշխատել են նախագծային ինստիտուտի աշխատակիցները եւ իհայտել եկել ուրեմն հայտնման արդյունքում գրունտերի տարբերությունը, այսինքն առանցիր ծավալների անհրաժեշտություն, որի համար մենք այսօր եւս դիմեցինք կառավարություն եւ ստացանք հնարավորությունը, որպեսզի ուրեմն դարձվի պայմանագիրը նոր ծառայը։ Որքան գումար էր նախատեսված Իջևանին, որքան գումար էր պետք տրվել ճանապարհ կառուցման համար, ճիշտ ասած չեմ կարող։ Մոտավոր չեմ կարող։ Իսկ հիմա, այսինքն ինքը ինչ որ պատասխանատվություն կրելու է, ինչ ուժ ինչ անում։ Այս դրությամբ ցանկացած։ Իսկ այս նոր ընկերություն, նոր ընկերության հետ պայմանագիր արդեն կնքվել է, թե նոր պետք է կնքվի։ Եվ որքան գումար պետք է տրամադրվի նորին։ Եվս լրացուցիչ ձեզ տալու։ Իսկ վարչապետի նկատողությունից ներսը դա չէ։ Իհարկե ոչ, սակայն միշտ չի ստացվում, որ պլանավորված աշխատանքները իրականացնելով ստացվում են ինչպես որ պետք է։ Գիտեք, որ սա բնություն է, բնականաբար տարբեր տիպի խնդիրներ են հետ գալիս, սա տեսարժան նորմալ պրոցեսներ են։ Մենք ընդունում ենք վարչապետի դիտողությունը, բնականաբար, եւ ուղղակի ասեմ ձեզ, որ լինում են չնախատեսված այս դեպքեր, երբ որ նման առաջանում են։ Երբ է նախատեսվում շինարարության ավարտը եւ հիմա երբ ավարտը օգոստոսի մինչեւ սեպտեմբերի վերջը չեմ ցանկանում։ Այսինքն պետք է բնդենք, որ մեծ մինչեւ սեպտեմբերի վերջ ավարտը, որովհետեւ նորից են կրկնում, հասկանում են բոլորը, որ դա շատ կարեւոր խնդիր է, դրա համար էլ մեկ անձից ավելի, այսինքն ուղղակի պայմանագիր կնքելու ժամանակ չկա, որպեսզի անհետացական կերպեր արվեն, սակայն ինչպես նկատեցիք, այնտեղ էժանգների մասին խոսվեց, մենք աշխատում ենք, որպեսզի նույնիսկ ուրեմն ուղիղ պայմանագրի արդյունքում կնքված պայմանագիրը ոչ մրցակցային լինի, առավել բանակցված, որպեսզի դները լինեն առավել ցածրած։ Սա մրցույթով է եղել Իջևանում, առանց մրցույթի է եղել, ըստ մյուսը նորից առանց մրցույթի է, հա, եւ դա Իջևան-Բերդ շրջանցիկ ճանապարհն է, Was das schön war.